Բարի երեկո։ Շնորհակալություն, որ ընթարաճեցիք մեր հրավերին եւ պատվեցիք մեզ ձեր ներկայությամբ։ Bonsoir. Merci pour avoir accepté notre invitation et pour votre présence. Շնորհակալություն մեր դաղանթավոր աշակերտուհին Նանոր Արնելյանին Տաշնամուրի վրա իր գեղեցիկ կատարումներուն համար։ Je remercie notre talentueuse élève, Nanor Arnelian, pour sa gracieuse prestation au piano. Բարի եկածեք Մեսրոբյան Բարձրակույն վարժարանի հոպելենական բարեսիրական ընթրիքին, որ այս տարի գուկանշելու իր հիմնադրության 80-ամյակը։ Bienvenue au dîner de gala du Collège Mesrobian, qui coïncide cette année avec le 80e anniversaire de sa fondation. J'invite Monsieur le directeur du collège, Monsieur Grégoire Caloust, à dire son mot. Pem gahravirem vajaranis denoren, Baron Grégoire Caloust, փոխանցելու համար իր խոսքը. Արիավադիվ կերաբայզար դյարկ, հոգևոր հայրեր, հարկելի հյուրեր, սիրելի բարեկամներ։ Մեսրոբյան վարժարանի դնորենության անձնագազմին, ծնողներուն եւ աշակերտներուն անունով սրտանց գողջունեմ բոլորիդ ներկայությունը այս բարեսիրական ընթրիքին, որ այս տարի գուզուկատիբի վարժարանի հիմնադրության 80-ամյակին։ Chers amis, rien ne m'est plus agréable en ce moment que de vous dire merci d'être là. Merci pour avoir honoré le Collège Mesrobian par votre amitié et votre présence à l'occasion du 80e anniversaire de sa fondation. Նախ եւ առաջ գուքամ երախտագիտության անգերց սկացումով, շնորհակալություն հայտնելու ամենաբադիվ հոգևոր Տիրոջ, որ հանցն արավ հովանավորելու մեր վարժարանին համար չափազանց մեծ նշանակություն ունեցող այս հավաքույթը։ Հոգևորդերը միայն վերջին բահուն գամքե անգախ հարաճացած պայմաններու պերումով է, որ չգրցավ լալ մեզի հետ այստեղ, եւ որուն համար խնդրեց հայցել բոլորիդ հասկացողությունը։ Հոգևոր Տիրոջ հոգադար անցին մեջ մենք կտեսնենք խորհրդանիշը Մեսրոբյան վարժարանի հիմնադիր սերունդին։ Անհսկողն է Մեսրոբյանի 80-ամյա ավանդին, որուն գերդողներեն մեկը ինքն եղավ, եւ հիմնական զորագիծը այն առաքելության, որ մենք այսօր աշխատենք շարունակել իր առաջնորդությամբ։ En cette heureuse occasion, j'exprime ma vive reconnaissance à sa béatitude, notre catholicos patriarche Grigore Bedros XX, qui a dû s'absenter indépendamment de sa volonté et s'unit à nous par ses pensées et prières. Sa béatitude veille sur cet établissement avec son attitude paternelle, par sa sollicitude quotidienne et son dévouement inlassable, sans cesser de nous prodiguer son encouragement et nous montrer sa solidarité. Permettez-moi d'accueillir son Excellence Monseigneur Georges Assadourian, évêque auxiliaire, frère spirituel, porteur de la mission humaine et exemple de christianisme, d'humilité et de charité. Je voudrais le remercier pour son active coopération dans le but de la réussite de cette grande œuvre de bienfaisance et d'humanité. Je me réjouis aussi d'accueillir Monseigneur Gabriel Mouradian, et vicaire patriarcal et président délégué des écoles du patriarcat arménien catholique. Je le remercie du fond du cœur pour ses immenses efforts, sa sagesse et l'importance qu'il accorde aux démarches réalistes et fructueuses, ainsi que sa motivation
qui se traduit en actes visibles et mesurables. Շնորհակալություն կհայտնեմ հայ կաթողիկե բادرکարանի վարժարաններու վարչական խորհրդի բադվարժան անդամներուն, որոնք մեծապես նվաստեցին մեր վարժարանի գործունեության, իրենց ներշնչող եւ օգնական թերով զարգացման շարք ծրագիրներու գործադրության մեջ։ Սիրելի բարեկամներ, դուք այստեղ եք, որբեսի գրթության այս նավը մնա անհաղթ։ Գայմերը դոգուն ու թրոշը միշտ բարձր։ Անոր ճամփորդները հասցնելու համար ցանկալի ափերը։ Մեր երազն է ուսումը զարգացնել մեր բնակավարի մեջ։ Հավատացեք, երբ ցեզ նման անձեր ունենք մեր գողքին, մարդահրավերները կվերածվին լուծելի խնդիրներու, իսկ դժվարությունները խթանող ուժի։ Դուք միշտ ներկա եղած եք կոդեբնթելու նավարարները, լիորեն գադարելու իրենց բարդականությունները ու կաչալերելու ճամփորդները հասնելու իրենց երազին։ Սակայն երազին հավասար ընթացքով պետք է նաև գադարվի աշխատանք, սնուցված հաստատ հավատքով։ Մարդահրավերներում մենք ընդառաջ պիտի երթանք Մեսրոպյանի 80-ամյա ավանդին զորությամբ եւ հավատարմությամբ։ Մենք նվիրված ենք զարգացումի եւ հարաճընթացի, ծրագրավորված աշխատանքի եւ արհեստավարժության ու պիտի բահենք մեր խոստումը։ Պիտի շարունակենք աշխատել այս նույն ուղղությամբ, որբեսի Մեսրոպյանը մնա առաջադար հաստատություն, ապահովելու համար մեր քիրգը եկած մանուկներուն եւ բադանիներուն գրթությունը, դաստիարակությունը եւ հոգեվոր պատրաստությունը, մուտք գործելու յանքի ասպարեզը, որբես հավատավոր քրիստոնյաներ, ազգասեր ու հայրենասեր հայեր, քաչագորով քաղաքացիներ եւ անհատներ, որոնք արադորեն դալիք ունին աշխարհին, ինչպես դուք։ Chers amis, actuellement, Mesropian compte dans ces deux institutions, école et collège technique, plus de 1000 étudiants. À ces étudiants, le collège a attribué une aide scolaire de $600,000 pour 2018-2019. Aujourd'hui, pour assurer la continuité de notre mission, je m'adresse à vous, chers amis, avec une sincère et immense appréciation. Vous qui réaffirmez aujourd'hui votre soutien à cette institution qui sert depuis 80 ans à l'éducation des enfants et des adolescents arméniens. Vous êtes les exemples vivants de ceux qui considèrent que leur réussite personnelle s'achève en aidant l'autre à l'atteindre aussi, et que le développement collectif fait partie de leur propre développement, personnifiant ainsi la remarquable valeur de la philanthropie dans notre société. À cette occasion, je voudrais exprimer ma profonde gratitude au grand ami de Mesropian, M. Varouj Nergizian, dont le soutien et l'engagement font maintenant partie inhérente de l'histoire de 80 ans de notre école. La contribution de M. Nergizian à l'excellence du statut actuel de Mesropian restera gravée en lettres d'or dans nos cœurs, tout en représentant une intarissable source d'encouragement pour nous tous. Avant de terminer mon mot, je remercie
nos enseignantes et nos enseignants pour leur ardeur et remarquable vocation, ainsi qu'à toutes celles et à tous ceux qui ont participé à l'organisation de ce dîner. Շնորհակալություն կհայտնեմ մեր ուսուցիչներուն, իրենց նվիրումին եւ անխոնջ ծառայության համար, եւ բոլոր անոնց, որոնք մասնակցեցան այս ընթրիքի կազմակերպման։ Բարի վայելում, bienvenue à tous, je vous souhaite une excellente soirée.